Ինձ թվում է, պետք է մեր ղեկավարությունը, մեր պետությունը այնպես անենք, որ մեր երիտասարդները ունենան իրենց առօրյան, ունենան ակտիվ երիտասարդական կյանք, որը բացակայում է այսօր, կոնկրետ սպիտակի երիտասարդականի պահը, որ ասում եք, ես երկու անգամ եմ եղել այնտեղ, զուտ հյուրի կարգավիճակում, ճիշտ ասած, ու ինձ ակտիվությունը ես շատ եմ գնահատում երեխաների։ Ինչ խնդիր ունի այսօր երիտասարդը, որը պիտի լինեն նրա շարժիչ ուժը։ Այս հարցերի շուրջ կզրուցենք մեր ուղին հաղորդաշարում։ Դիտեք 5-7 ժամը 19-ին։ Նախագծի գործընկեր Ահնիձորի Ահնիձոր հյուրատունը։